Axolot, Voyaj, Ajaravetu. Խաղաց լոթեր, ընտրիր քո սիրելի վայրն ու շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը եւ քո մասնաբաժինը 800 000 անվճար սպիններից։ Ajaravet.am, միշտ ստացիր ավելի։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 24 TV-ին սկսում է աշխատանքն ուղիղ եթերում։ Այսօրին շարունակվում են քննարկումները Ստամբուլյան կոնվենցիայի շուրջ, ինչպես հայտնի է, արտահայտության նախարարությունից էլ արձագանք եղավ կոնվենցիայի այս եւ այլ հարցերի շուրջ 24-ի տաղավարում զրուցելու նպատակով հյուրընկալել եմ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Աղազարյան, հրավերնությունների համար։ Պարոն Աղազարյան, քննարկում եղել է թե դեռևս ոչ խմբակցությունում Ստամբուլյան կոնվենցիայի շուրջ եւ դուք ինքներդ ինչ եք մտածում կոնվենցիայի մասին, պետք է այն վավերացնել ի վերջո թե ոչ։ Քննարկումը չի եղել դեռևս խմբակցությունում, ես անձամբ ծանոթանում եմ փաստաթղթի հետ եւ քանի որ ունի հասարակական շատ լայն հնչեղություն արձագանք, ապա պետք է շատ ավելի մանրամասնորեն մանրակրկիտ ծանոթանանք, որպեսզի կարողանանք այն ներփերանները նկատել կամ զգալ, որ շատերը արդեն երևի թե նկատել են, եւ այս ժամանակ արդեն երբ որ մեր մյուս գործակերները պատրաստեն եւ քննարկում կասկածենք ու կողնորոշվենք։ Պարոն Աղազարյան, դուք ինքներդ ինչ կարծիք ունեք, պետք է վավերացվի թե ոչ։ Շատ է խոսվում, որ այնտեղ առկա են դրույթներ, որոնք այդքան էլ մեր մենթալիտետին հարիչ չեն, երրորդ ցեռի մասին է խոսվում, գենդերային հասկացություններ, կնոջ եւ տղամարդու սոցիալական դերեր եւ այլն։ Շատ նուրբ իրավիճակ է ստեղծված, որովհետև նորից եմ ասում, շահարկումների տեղի կտա այս կամ այն դիրքորոշումը, եւ հետեւաբար ենթադրենք, թե ես ինչ-որ մի դիրքորոշման կրող եմ, որը հասարակության լայն շրջանակների համար ավելի ենթադրենք, թե ընդունելի է իմ տեսակետը։ Եվ մենք խմբակցությունում քննարկում ենք եւ ընդունում ենք որոշում, որը իմ տեսակետին հակառակ է։ Ես որպես խմբակցության անդամ պարտավոր եմ ենթարկվել այդ որոշմանը։ Եվ հետևաբար գեղեցիկ չի լինի, ես ենթարկվում այդ որոշմանը քվեարկեմ, բայց ասեմ, տեսեք, ես այս դիրքորոշմանն էի, ես հասարակության լայն շրջանակների տեսակետն էի ներկայացնում, բայց որպես պարտաճանաչ կուսակցական խմբակցության անդամ ենթարկվել եմ մեծամասնության որոշմանը։ Հետևաբար արտահայտել կարծիք, թե ես կողմ եմ բարոյվերասմանը, թե չէ, չեմ կարծում, որ այդքան էլ ճիշտ կլինի։ Առավելևս նորից եմ ասում, ես հիմա գտնվում եմ այն փուլում, որ ծանոթանում եմ փաստաթղթին բավականին հանգամանալից, եւ կարող եմ ուղղակի այս կամ այն հարցի հետ կապված իմ գնահատականը տալ, այս կամ այն հոդվածի հետ կապված իմ գնահատականը տալ, բայց ամբողջական միջև մենք խմբակցություն քննարկում չանենք, ես կարծում եմ չարժի, որ այդպեսի հարց դրում, նույնը ես պատասխանեմ։ Քանի որ խմբակցությունում տեսակետները տարբեր են, անձին կան ովքեր կողմ են, որպեսզի վավերացվի, մյուսներն էլ խոսափում են դեռևս կարծիք հայտնելուց կամ ըստեյության կարծես թե երևում են որ թեմ են։ Պարոն Աղազարյան, այս դեպքում գուցե ճիշտ կլինի, որպեսզի հետո արդեն աշնանը երկորակարգում լինի, ազատ քվեարկություն լինի։ Դու կարող ես նաև ազատ քվեարկություն լինի, եթե ասենք կարծիքները շատ բաժանվեն մոտավորապես հավասար մասերի, ենթադրենք, կարող եւ լինել ազատ քվեարկություն, այդ ժամանակ արդեն յուրաքանչյուրս կվերկենք այնպես, ինչպես մենք ինքներս պատկերացնենք։ Իհարկե, քննարկումների արդյունքում մեր տեսակետների մեջ կարող են ճշգրտումներ լինել, եւ կարող ենք կարծում նաեւ պետք է դրվի հանրային լայն քննարկման, որպեսզի հանրությունը, ուրախ ստորագրահ հավաքներ են կազմակերպում դեմ Ստամբուլյան կոնվենցիային, բայց ես համոզված չեմ, որ մեր քաղաքացիները, մեր հայրենակիցները ընթերցել են այդ կոնվենցիան, մեծ մասը ընթերցել են, եւ ընթերցելուց հետո են գտնում, որ այն պետք չէ վավերացնել եւ դեմ են քվեարկում։ Ուղղակի այնտեղ որոշակի այդպես կոչված ցցուն բաներ են դրվում, որը մեր հասարակության համար անընդունելի, մեր մենթալիտետի համար անընդունելի, եւ ըստ այդմ քվեարկ ստորագրավարի ժամանակ ինը ստորագրություն դնում են, որ դեմ են կոնվենցիային։ Դամարի կարծում եմ, որ անհրաժեշտություն կա նաեւ հասարակական հանրային լայն քննարկման, որպեսզի իսկապես համերաշխություն լինի սարսի շուրջ, որտեղ շատ նուրբ, շատ նուրբ հարց է։ Այն որ ստորագրահավաք է կազմակերպված եւ հանրության հատված կա, որը դեմ է, ի վերջո եկեղեցին է նաեւ դեմ, ժողով արվեց եւ հայտարարություն տարածվեց, որ մտահոգիչ դրույթներ կան կոնվենցիայի շուրջ։ Եվ այս դեպքում, եթե իշխանությունը գնա վավերացման ճանապարհով, չէ՞ կարծում, որ իսկապես խնդիր կառաջանա։ Դե գիտեք, ցանկացած իշխանության ժամանակ միշտ լինում են հարցեր, հարցադրումներ, որոնք ասենք անկյունակարային են, եւ իշխանությունը պետք է այդ հարցի շուրջ կողմնորոշվելու դեպքում
Այսպես կուսով քաշակի մի նժարին դնի նաև իր վարկանիշի հարցը եւ ինչ որ իմաստով է պատասխանատվության հարցը։ Ես ինչքան որ կարծացել եմ այս պահին, ասենք ես դեռ չեմ գտել մի հոդված, մի կամ մի գլուխ, որը իր մեջ ներառի վտանգավոր դրույթներ այնպիսին, որ այդպիսի մեզ այդպիսի այլ ընտրանքի առաջ կանգնեցնի։ Օրինակ եմ ասում եմ, որ բանը կանաստակատման բռնությունը արգելվում է, չէ՞։ Դե հա մենք ունենք որ այս դրույթը, որ դա արգելվում է, այսպես թե այնպես, եթե ամուսինը կանաստակատման բռնությունը իրականացնում, ապա այսօրվա օրենքներով էլ ինքը համապատասխան պատիժ է կրում։ Կամ ընտանեկան բռնության մասին է խոսքը գնում, այստեղ նույնպես օրենքը սահմանում են համապատասխան դարձակալել։ Եթե այդ ամենը գալ ինչու համառակ։ Կամ նայեք, երբ որ խոսում եք մի հատ դիմախոսի հետ, ինձ ասես նայեք պարոն Ղազարյան, ինքն ասելով հասկանում են նաև միջով 18 տարեկան աղջիկներին։ Ասեմ, ախր սա իրավական, իրավաբանական ձևակերպում է, ոչ թե ֆիզիոլոգիական կամ այլ ձևակերպում։ Իրավաբանական ձևակերպում, որ ասենք 16 տարեկան աղջիկան նկատմամբ, 15 տարեկան աղջիկան նկատմամբ, եթե բռնությունը իրականացնում ինչ որի իմաստով, կամ 8 տարեկան աղջիկը մոտ տերյան ունենում բռնություն, ամուսինը տեսում է կնոջը 8 տարեկան աղջիկա մոտ, սա պետք է համարվի ծանրացուցիչ հանգամանք, բայց դա ես ուզեմ դրան համաձայնեմ, որ չի կարելի այդպեսի բան անել։ Երեխայի ներկայությամբ ասենք, ընդհանրապես ճիշտ չի։ Իսկ երեխայի ներկայությամբ առավել եմ ես։ Դա իրավական ձևակերպում է։ Հիմա այնտեղ մի հոդված կա, որ այսպես նշված գենդերային իրողություններն է սահմանում, բայց եթե նույնիսկ սահմանվում է, դա չի նշանակում, որ դրան մենք պետք է դուրս տանք կամ ինչ-որ բաներ անենք դրա հետ կապված։ Սահմանվում է, որովհետև մեխը, ինչքան որ ես հասկացել եմ, կնոջ նկատմամբ բռնությունը պետք է դիտարկվի գենդերային հոհի վրա իրականացված բռնության համատեքստում եւ այդ ձևից պատժամիջոցները կիրառվեն, ասենք խստացվի, ենթադրենք, ինչ որ չափով խստացվի, բայց դրանից հետո մյուս մանրամասները ես պետք է մեկ-երկու անգամ նորից ավելի մանրամասն ծանոթանամ, առավել ևս, որ այնտեղ կա մի հոդված 78-րդ հոդվածն է, որը թույլ է տալիս, որ շատ երկներ վավերացնելուց հետո բավականին լուրջ հոդվածների մեջ, հոդվածների այս կամ այն մասը կարան վերապահումով ստորագրել եւ այդ մասը չկիրարկվի, այսինքն սա հենց հաշվի առնում նաեւ այն հանգամանքը, որ պետությունները, հասարակությունը կարա իր մենթալիտետին համապատասխան նման դիրքորոշում ունենա, բայց բոլոր դեպքում ամբողջական իմ կարծիքը չեմ կարող ասել, ոչ ոք չունեմ։ Պարոն Ղազարյան, դուք ինքներդ էլ նշեցիք, որ ունենք օրենսդրություն, որը կարգավորում է բռնության խնդիրը, այս դեպքում կոնվենցիան էլ ինչի համար է անհրաժեշտ։ Սա Կոնվենցիան ընդունվել է 11 թվականին, իսկ դրան ընդունմանը նախորդել երկարատև մի գործընթաց, տասնյակ տարիների, երբ որ նույնիսկ Եվրոպաներում էլ, չեմ ասում հլա մեր նման երկրներում, ասիական տիպի երկրներում, կնոջ նկատմամբ բռնությունը շատ տարածված հանգամանք է եղել, եւ այդ դրսևորումների դեմ նառնելու համար, կարգավորելու համար եկել եւ 11 թվականին ընդունվել է կոնվենցիան, որը տարածում մասնակից պետությունները ուզում են տարածում գտնի այդ կոնվենցիան, որպեսզի միասնական դաշտ ստեղծվի այն երկրների համար, ովքեր համագործակցության միասին ճակատագրեր կերտելու գործընթացների մեջ են։ Դա է նպատակը։ Եվ միգուցե նաև հեռահար նպատակը նաև, որ խստացվի նաև պատրիժները, օրինակ սեռական փոքրամասնությունների նկատմամբ ցուցաբերած ոտածկությունների, հանցագործությունների, բռնությունների համար։ Դա հերական նպատակ կարելի է նկատել, որ կարող ապատայի հետագայում նաև նրա անհրաժեշտությունը առաջանալ։ Այս կոնվենցիա մեջ նորմալ չկա այս կոնվենցիայի մեջ։ Պարոն Ղազարյան, մյուս կողմից ընդդիմադիրները, մասնավորապես Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, ասում էին, որ շատ հանգիստ կարող է ներկայիս իշխանությունը պարզապես ստորագրությունը ետ կանչել կոնվենցիայից, եթե խնդիր տեսնեն, և այն փաստարկը, որ նախկին իշխանության օրոք 2018-ին է ստորագրվել կոնվենցիան, այսինքն դեռևս խնդիր չի ամբողջական, և եթե իսկապես չեն ցանկանում վավերացնել, կարող են ստորագրությունը ետ կանչել։ Դուք այդ տարբերակը չեք դիտարկում։ Այդ տարբերակը դիտարկվում է, և բայց մենք պետք է երկու բան չխառնենք իրար։ Մեկը, որ
հեղափոխությունը եղել, իշխանությունը փոխվել է, դա չի նշանակում, մենք բոլոր մեր պարտավորությունները պետք է մի կողմ դնենք։ Տրամաբանորեն, կարող իշխանությունները մնար, 18 թվականին ստորագրվել էր, այս տարի օրինակ չվավերացներ այդ նույն իշխանությունը, ենթադրենք, ինչ-ինչ հանգամանքներ ստենելով, հանրային ճշմարտության տակ, հանրային քննարկումների արդյունքում չվավերացներ պատգամավորներ, ազգային ժողովը չվավերացներ։ Հիմա մենք չպիտի դա չվավերացնենք միայն նրա համար, որ ասենք, օ, դրանք նախին իշխանություններն են արել, մենք պատրաստ ենք դա վավերացնել, մեր չվավերացնելը պետք է հիմնավորված լինի։ Պարոն Ղազարյան, կարծիք կա նաև, որ այս իշխանության, այսպես անհաջողության սկիզբը կլինի, եթե կոնվենցիան վավերացվի եւ իսկապես խնդիր կդառնա ներկա այս իշխանության համար։ Դե, ասել եմ, բանը շահարկումների դաշտից հոսքը, եւ հետեւաբար ես մի առիթով այդ մասին ասել, նմանատիպ հարցի հետ քննարկման ժամանակ ասել եմ, որ մենք ոչինչ չպիտի անենք ժողովրդին հաջողանելու համար, մենք պետք է ամեն ինչ անենք ժողովրդի համար։ Հիմա եթե հարցը այդ տեսանկյունից դրվի, այս մի տեսակ շանտաժի նման բան է զգացում, որ ես չեմ կարծում, որ ընդունելի է մեր հասարակության համար։ Ես կողմնակիցն եմ, որպեսզի իմ ընտրողները, իմ ընդդիմախոսները քննարկումների արդյունքում ինձ համոզեն այս կամ այն դրույթի վտանգավոր լինելը, մեր հասարակության համար անընդունելի լինելը, եւ ես այդ մեսիջը կտանեմ, հետևաբար բոլորս գավակենք մեր պատգամավորներով այդ մեսիջները, գավակենք ամեն մեկը իր տարածքում եւ գնենք քննարկման, քաղաքական քննարկման, որի արդյունքը որոշում կկայացնենք։ Ես կարծում եմ, որ մենք շատ իրավունք ունենք իհարկե հրաժարվել վավերացնելուց եւ ստորագրությունից հետ կանցել։ Այդ ոչ մեկը մեր այդ իրավունքից չի զրկի եւ նույնիսկ կոնվենցիան ստորագրելուց հետո էլ այնտեղ նախատեսված է հնարավորություն, որ հետագայում դու կոնվենցիայից դուրս գաս։ Այդ հնարավորությունը կա, այսպես մի չեմ կարծում շատ դարակազմիկ դրսևորվում է։ Մենք միևնույն է, վաղ թե ուշ պետք է ինքներս առերեսնենք այդ խնդիրների հետ, եթե խոսքը, անհանգստություն ես գիտեմ որտեղ է գնում, սրանական փոքրամասնություններ եւ համասարաբուրներ եւ այլ, բայց մենք այդ խնդիրի հետ առերեսվելու ենք վաղ թե ուշ, այդ երևույթը կա, մենք չենք կարող աշխատել փակել, ասենք չկա այդպիսի բան, կա։ Հիմա թե մենք ինչպեսի դիրքորոշում պետք է ունենանք, մեր հասարակությունը այսօր ինչպեսի դիրքորոշումներ պատրաստ է, դա արդեն ուրիշ հարց է։ Պարոն Ղազարյան, դառնալով այլ թեմաների, ինչի անհանգստացնում արդյոք այն, որ քննադատությունը բավական հնչում իշխանության հասցեին, ինչպես նաև պարբերաբար կազմակերպվում են բողոքի ակցիաներ այս կամ այն խնդրի հետ կապված, չի կարող այդ ամենը խնդիր դառնալ իշխանության համար։ Իհարկե չի կարող խնդիր դառնալ, անհանգստացնում է, բայց դա խնդիր չի կարող դառնալ, որտեղ բնական շատ դեպքերում այդպեսի բողոքի ակցիաները ունեն տարան բնական եւ բնական հենք, շատ դեպքերում մեծամասամբ դրանք ուղղված են։ Եվ քանի որ մեր հասարակության մեջ բոլորը գրեթե բոլորին ճանաչում են եւ քաղաքական ուժերին եւ նույնիսկ անհատ քաղաքական գործիչներին, ապա միշտ պարզելնում թե որտեղից է գալիս այդ ամենը, բայց դա չպիտի մենք անհատ հոմանենք այդ երևույթի վրա, եւ այլ իրապես առաջացած խնդիրները, որոնք հետ կապված այս կամ այն համայնքը, մեր հասարակության այս կամ այն շերտը բողոքի ձայն է բարձրացնում, մենք անուշադրությամբ մտնենք, մենք պարտավոր ենք այն դեպքում էլ համապատասխանուշադրության արժանացնել, եւ եթե կան խնդիրներ, որոնք լուսման կարիք ունեն, եւ լուծենք, բայց չեմ կարծում, որ այդ իմաստով անհանգստանալու խնդիր կա։ Այսինքն կան մարդիկ, ում ձեռնը դու է, որպեսզի ընդդեմ իշխանության այսպես ողոքի ալիք բարձրանա։ Դե այդ մարդիկ բաժանում են երկու մասի, մի մասը նրանք են, որ հին իշխան ռևանշիստական նկատումներից առաջնորդվող, որոնք համախմբվում են այդ գաղափարների շուրջ, որպեսզի իշխանությանը վարկաբեկեն եւ X պահի կատարեն իրենց համապատասխան քայլը։ Բայց մյուս կողմից էլ կա այդպես կոչված առողջ քննադատական, սովորական, որ լինում է, ենթադրենք չկան այդ ռևանշիստական նկատումները, չկան հասարակությունը, պետությունը, որտեղ կա իշխանություն, որտեղ կա անդիմություն, եւ հետեւաբար անդիմությունը անընդհատ հենց իր կոչումն է, որ մատնանշի իշխանության թերացումները այս կամ այն բնագավառում, որպեսզի ինքը ցույց տա, թե ինքը տեսեք, ժողովուրդը, ես ինչքան բան եմ զգոնեմ, ես այսպես կանեի, այնպես կանեի, նա նախ քարոշչական նպատակներով, դե իշխանության գործներն այն է, որ այդ հնարավորից ցույց տա նման դրսևորումն է, որպեսզի առիթ հանդեսան անդիմության համար շահարկելու, եւ եթե նույնիսկ
ընդդիմությունը բարձրացնում այդ հարցերը, ապա ինքը պատրաստ լինի լուծել այդ խնդիրները։ Շատ լոգմալ իրավիճակ է։ Այսինքն, պարոն Աղազարյան, ընդունում եք, որ կան թերացումներ ընդհանուր առմամբ իշխանության գործելակերպում, սակայն այնպիսիք չեն, որպեսզի ողոքի ալիքը մեծ լինի։ Այո, ես իհարկե ընդունում եմ, որ թերացումներ կան, բայց դրանք թերացումները չեն, որ ողոքի ալիքի անհրաժեշտություն առաջանա։ Չկա այդպես իրավիճակ։ Պարոն Աղազարյան, Ստամբուլյան կոնվենցիայի շուրջ քննարկումների ընթացքում նաև կարծիքներ էին հնչում, որ կարծես թե Իմքալի խմբակցությունը երկու մասի են կարծիքները բաժանված եւ անձինք, ովքեր քաղաքասարակության ներկայացուցիչներ են, կողմ են, մնացյալը դեմ կոնվենցիային։ Ընդհանուր առմամբ դուք նկատում եք պարակտման նշաններ կան այս առումով այս հարցի հետ կապված խմբակցությունում։ Եթե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները կողմ են, բայց իրանք ենթադրենք չեն հաշվի առնում հասարակության տեսակետները, այլ ինչու են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, նշանակում է իրենք այդքան էլ իրենց գործելակերպը չի համապատասխանում այդ կոչմանը, հետևաբար իրենք էլ է պարտավոր, ոչ որ ես քաղաքացիական ներկայացուցիչ չեմ, ես իմ ժողովրդի մտրողների ներկայացուցիչն եմ, ես պարտավոր եմ իրենց կարծիքը հաշվի առնել քննարկումների, բանը իրանք է պետք է դա անեն, քննարկումները ասկացնել տարբեր մակարդակներով քննարկումներ ասկացնեն եւ այդ քննարկումների արդյունքում լավ կլինի, որ մենք բոլորս գանք մի միասնական կարծիքի։ Այստեղ չպիտի լինի շահարկման նշուլը, այս այն հարցը, որ շահարկման նշուլ անգամ չպետք է լինի։ Պետք է պարակտման նշաններ չեք տեսնում այս հարցի շուրջ, պարակտման նշաններ։ Մեր մոտ խմբակցության ներսում։ Չէ, ես չեմ կարծում, որ սա այն հարցը կլինի, որ ասենք պարակտման առաքման հիմք կարող է հանդեսանալ, որովհետև նախ դրույթները շատ վիճարկելի են, բայց բոլոր դեպքերում վիճարկելի են, սա հարցը չի, որը բերի պարակտման։ Պարակտման համար շատ ավելի լուրջ խորքային հարցեր կան, երբ որ կառավարող ուժը, որ շեղվի, ենթադրենք իր որդեգրած ուղուց, էականորեն շեղվի, ապա այդ դեպքում կարող է նրան նման հիմքեր առաջանա, բայց ես այդ հարցը չի։ Զարգացումները ցույց տան բոլոր դեպքերը, միգուցե ես մի քիչ թեթև եմ նայեմ, բայց բոլոր դեպքերում ասենք տեսնենք ինչ կլինի։ Հանդիմադիր տարբեր գործիչներ ասում են, որ իշխանության ներկայացուցիչները չպետք է արձակուրդ գնային, շատ հարցեր կա լուծելու եւ ավելի լավ է այդ հարցերը լուծեին։ Ինչպես կարծական եք այս դիրքորոշմանը։ Չէ, դե մարդիկ պետք է հանգստանան, որ կարողանան աշխատել, այդքան էներգիա հավաքեն, որպեսզի լծվեն այդ գործերը, որոնք իրենք կոչված են անելու, պետք չէ այդպեսի բաներ ասել։ Մարդիկ յուրաքանչյուրներ հանգստանալու կարիք ունի եւ դա անհրաժեշտություն է, աշխատանք է, հիմա դու հավաքարար ես, պատգամավոր ես, թե նախարար ես, թե միջիկակի չինովնիկ ես, միևնույն է, հանգստանալը պետք է, որպեսզի դու արդեն կարողանաս եւս մեկ, եւս 11 ամիս աշխատել և կատարել քո պարտականությունները։ Չեմ կարծում, միշտ կարելի անընդհատ աշխատել, բայց արդյունք չունենալ։ Ավելի լավ է մի քիչ հանգստանալ եւ այդ նոր ռիսկերով աշխատել եւ արդյունք ունենալ։ Կարևորը մենք պիտի միշտ պետք է դատենք արդյունքների տեսակետից, չնայած մենք պատգամավորներս որոշել ենք, որ պետք է միշտ պատրաստ լինենք արտահերթ ռիսկերի։ Այսինքն, եթե անհրաժեշտություն լինի, որ կառավարությունը, եթե ցանկանա, որ այս կամ այն հարցը լուծում ստանա օրենսդրական ճանապարհով եւ արտերտ դիստրավերին, մենք մեր խմբակցությունը դրան պատրաստ է եղել, որովհետեւ մենք բոլորս տեղյակ ենք բանում, թե մենք որտեղ ենք եւ ինչքան ժամանակով ենք բացակայում Հայաստանից, եթե կա այդպիսի իրավիճակ։ Այսինքն, մենք պատրաստ ենք դրան։ Պարոն Ղազարյան, Նիկոլ Փաշինյանը վարչապետը վերջին հարցազրույցի ժամանակ ասաց, որ ինքը անգամ իր աշխատանքից գոհ չէ, ինչպես կարող է թիմի աշխատանքից գոհ լինել։ Այսինքն, ըստ էության ինչ է ստացվում, անուղղակիորեն վարչապետն ընդունում է, որ թիմի աշխատանքի մեջ խնդիրներ կան։ Դե բնականաբար այն ծրագրը, որ մենք հանդեսենք եկել ժողովրդի առաջ, այն սպասելիքները, որ ունի ժողովուրդը մեզանից, դա բավականին բարձր նշաձող է եւ հետեւաբար գրեթե անհնար է դրանք 100%-ով կյանքի կոչել իրականացնել եւ հետեւաբար, եթե չի իրականացնում, նշանակում է մեկ ամեն մեկս մեր չափով թերանում ենք մեր աշխատանքի մեջ եւ սա մարդկային եւ թույլատրելության սահմաններում է։ Կարևորը, երբ որ դու թերությունները նկատում ես, կարևորը, երբ որ վրիպումները նկատում ես եւ ուղղում ես դրանք, թեկուզ մի փոքր ժամանակի կորուստ ենք ունենում, բայց մյուս կողմից էլ պետք չի շտապել, շտապենք, նոր սխալներ կանենք եւ ավելի կբարձրացնենք ժողովրդի առաջ
մեր պարտավորությունների կատարման գործընթացը։ Այդտեղ էլ սարսափելի բան չկա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Արգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, 24 TV-ի եթերում զրուցում էի ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ։